Այսօր առանց անվտանգ հայրենիքի մենք չենք կարող ոչինչ անել։ Առաջնային խնդիրը պետք է մենք կարողանանք ապահովել մեր երկրի, մեր սահմանի, մեր ժողովրդի անվտանգությունը։ Այսօր ցանկացած օր լսելով սահման խախտեցին, գողացան, զինվորին, հովիվին, որը դա պետք է վերս դրվի։ Իսկ դրա հիմնականում խնդրի լուծումը, ես միշտ ասել եմ ու նորից ուզում եմ ասել, այլ կերպ դա լուծում չունի։ Մենք պետք է մեր ռուս բարեկամների հետ նոր փաստաթուղթ ստորագրենք, ռազմաքաղաքական, և հայ ռուս զինվորը միասին պետք է սահմանը պահի, որ մեր ժողովուրդը հանգիստ լինի, լարված չլինի։ Դուք տեսաք մայիսի 9-ին, որը մենք սահմանապահ զորքերի բակում մենք բացեցինք հուշարձան եղբայրական, հայ և ռուս զինվորը միասին կողքի կանգնած։ Այս տարածաշրջանում, վտանգավոր տարածաշրջանում, միայն ու միայն մենք կարող ենք ապահովել մեր ժողովրդի անվտանգությունը, որ մենք կարողանանք ռուս զինվորի հետ միասին սահմանը պահել։ Այդ ժամանակում ոչ մի ճանշ չի կարա շարժվի, բոլորս էլ վստահ ենք, այդ ժամանակ լիարժեք անվտանգ կլինենք, ապահով կլինենք և ժողովուրդը, և սահմանները։ Հիմնական լուծումը սահմանի ապահովության, անվտանգության դա է, որ դա քննարկման ենթակա չի։ Դուք բոլորդ էլ համոզված եք դրանում, իսկ մինչև այսօր անվտանգությունը չապահովեն, տնտեսական հեղափոխություն, տնտեսական զարգացում չի կարա լինի։ Դա ապահովելուց հետո նոր պետք է զբաղվենք տնտեսության զարգացման գործով։ Այսօր ես ուզում եմ